ԵՄ գագաթնաժողով 48 երկրի ղեկավարներ գտնվում են Հայաստանում, շրջում են Հայաստանում Երևանի փողոցներով։ Այո։ Ինչպես կգնահատեք։ Շատ լավ է Հայաստանի համար։ Ուրախ եմ։ Եվ ինչ հեռանկար եք տեսնում Եվրոպայի եւ Երևանի Հայաստանի հետ կապված։ Հուսամ, որ հրաչիկային Եվրոպայի հետ պիտի միանանք։ Ես արտասահմանի հայ եմ, բայց 8 տարի է Երևան գաբրիմ, փոփոխությունները շատ լավ կտեսնեմ։ Շատ փոխված է Հայաստանը։ Ամեն օր ավելի լավ կգերտա։ Այո, շատ կոհենք բարոն Փաշինյանը։ Հայաստանում անցկացվում է ԵՄ գագաթնաժողով 48 երկրի ղեկավարներ գտնվում են Հայաստանում, շրջում են Երևանի փողոցներով։ Ինչպես եք գնահատում այդ իրադարձությունը։ Շատ դրական եմ գնահատում եւ շատ ուրախ եմ, որ Հայաստանում այսքան հյուրեր կան, թեկուզ արտասահմանցիներ, շատ ուրախ եմ դրա համար ու ինձ թվում է թե շատ լավ նշան է Հայաստանի համար։ Այո, ինչպիսի հեռանկար եք տեսնում Եվրոպայի եւ Հայաստանի միջև։ Ինչպիսի չեմ կարող ռեալ ասել, բայց լավատեսորեն եմ նայում այդ հարցին, լավ կլինի։ ԵՄ գագաթնաժողով 48 երկրի ղեկավարներ գտնվում են Հայաստանում, շրջում են Երևանի փողոցներով, ինչպես եք գնահատում այդ ամենը։ Շատ լավ են անում, թող շրջեն, թող ծանոթանան Հայաստանի հետ, հասկանան ինչ դրախտի երկիր է, չէ՞։ Այո, շնորհակալ ենք, իսկ ինչ հեռանկար եք տեսնում Հայաստանի եւ Եվրոպայի միջև։ Հայցան 48 երկրի ղեկավարներ գտնվում են Հայաստանում, շրջում են Երևանի փողոցներով, ինչպես եք գնահատում այդ ամենը։ Ես կասեի նորմալ։ Եթե ուզում են բարեկամական կապեր եւ միջամտություններ ձեռք բերեն ու ավելի ամրապնդեն, հաճելի կը։ Իսկ դուք ինքներդ զբոսնել եք, նկարվել եք, լուսանկարվել եք։ Ոչ, դեռ ոչ։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։